Hanın hoş, yevort boyu topkun sırpı amen. Amen. Esurva tonu, որ մենք կարընդ առաջ ենք անվանում, այնքան կարևոր է, որ մեծ պահքի մեջ տեսնում եք, վարակույրը բացում են, պատարակ են անում, և կարծես, թե մեծ պահքը խախտվում է, և ընդհանրապես, երեկ ու այսօր մեծ պահքի հետ երկու օրն էլ կապ չունեն, որովհետև կարընդ առաջ է, այսինքն Տերունի տոն, Քրիստոսի հետ կապված տոները շատ էական են մեր եկեղեցու համար, դրա համար բոլոր բաներից առավել եկեղեցին դրանց վրա է իր ուշադրությունը սևեռում. Այսօր մենք կաշխատենք որոշ իրար հետ ընկալել ես տյառընդ առաջի էությունը, թեև ամեն տարի խոսել ենք, բայց ինձ թվում է մենք ինչքան էլ խոսենք, սրանք չսպառվող թեմաներ են, որովհետև տիրոջը ողորմությունը հավիտենական է, և այդ ողորմությունը չի կարելի կշռել, չափել, այսպես որոշակիացնել, օրինակ շատերը առաջի դարում ուզեցին այսօրվա մեր ուղեղների համապատասխան 4 ավետարանները հավաքեն միտեղ, տեսնեն որ դեպքը որտեղ չի գրած, իրենք գրեն մի հատ ավետարան ունի, ոչ, Աստծո սուրբ մարդիկ, սուրբ հոգիով դրտված գրել են, և մենք պետք է հասկանանք, որ Աստվածաշնչում կան բաներ, նամանավանդ Հիսուսի խոսքերը, դրանք վերջավոր իմաստ չունեն, դրանք հավիտենական կյանքի խոսքեր են, և ես խոսքերը կարդալը, խոսքերը յուրացնելը, այդ խոսքերը մեր կյանքում գործ դնելը հավիտենական արժեքներ են բերում, և նույն խոսքը երբեմն, որ մենք կարդում ենք, բոլորովին այլ իմաստ ենք այդ տեղից դուրս հանում, այսօր էլ մենք պիտի այս տյառընդ առաջի դեպքը կարդանք, Աստված թողորթի, որպեսզի մեր կյանքի ամենակարևոր բաները այստեղից դուրս հանենք, և այդ բաների համապատասխան ապրենք, և մեր օրհնությունները մեր կյանքի փառաբանություններով տիրոջը տանենք, ամեն։ Այս մեծ պահքի մասին մի բան ասեմ, որ չմոռանամ, եկեղեցու պաշտոնական դիրքորոշումը պահքի մասին հետևյալն է, ամեն հավատացյալ ինքն է որոշում ինչպես պահ պահի, ինչքան պահի, ճիշտը որ ասեմ, այս որոշումը սքանչելի էր, ինչի համար, որովհետև եկեղեցին երբեք հիվանդների համար ծոմի պահքի թելադրություններ չի ունեցել, բայց այսօր ամաչում եմ հիմա ասեմ, որ առողջատը ձեր բարձրացնի, մեզից շատ քչերն են առողջ, այսինքն եկեղեցին նկատի ունենալով, Պասկեն Վեապարը նկատի ունենալով այս իրավիճակները, թե պսակադրություն թույլ տվեց մեծ պահքի ժամանակ, և թե պահքը դու ինքդ որոշես ոնց անես, բայց սա չի նշանակում, որ մենք պետք է պահքը այսպես լղոզացնենք ու անցնենք, երկու բան բոլորիցս խնդրում եմ, առաջինը մեր բնավորության գծերում կան շատ լավ բաներ, բայց կան նաև վատ բաներ, այս վատ բաները մենք այս շաբաթների ընթացքում մենք պետք է գրենք, ամեն մեկը բարձրացնենք Աստծո առաջ, ասենք Տեր Աստված, տես ես ես եմ, դու կարող ես քո շնորը ուղարկել Աստվածային հոգիդ գայիմ ներսս ու այս բաներից դու ինձ ազատես, որտեղ բնավորության գծերը ձևավորվում են, կարա մոր արգանդում ըլնի, կարա դրանից հետո ըլնի, և շատ այսպես մենքը տեսնենք մեկը դինջը, մեկը բրնկվողը, սրանք այս մարդու բնավորության գծերն են, և մենք պետի շատ զգուշ ըլնենք, որ ավելորդ բաներից Աստված
հաջողանելը թողենք մնացածները մի կողմ շփրտենք որպեսզի Տերը կարողանա մեր կյանքերի մեջ փառավորվի բացի սրանից կան մարդու մեջ նաև սովորույթներ օրինակ մեր հայրը շատ են սիրում քթները բոլորի մոտ քանդելը ականջները ձեռները մցնելը խառնելը եւ այլն սրանք վատ բաներ են տգեղ բաներ են Եթե տես բաներ ունես, խնդրեմ գնա բաղնիկ, ինքան քանդի քիթը դենքան շատ։ Հետո եթե քոլա գալի, մի քիչ բազելին քսի, ինչ է եղել։ Սրանք ես ցես հասարակ բան եմ վերցնում, չեմ ուզում ուրիշ բաներն ասեմ, սրանք սովորություններ են, որ ձևավորվում են մեր կենցաղավարության ընթացքում եւ մենք դանդաղ սրանցից պիտի հրաժարվենք։ Ես ձեզնից շատ շնորհակալ եմ, որ ճիշտ ժամին աղոթքի եք գալիս, եկեղեցի եք գնում, Տերը ձեզ օրհնի։ Բայց հանկարծ մեկի հետ ժամադրվեց, կես ժամ, 15 րոպե, մի ժամ ես կոմ, են կոմ կարող ես սպասես, չիմ վատ բանա։ Պարզ է, որ բոլորս ասում ենք, տրանսպորտ չկար, ես ինչ չկար, են ինչ չկար։ Այդ սրանք մահանաներ են, սրանք սովորույթներ են, որ մենք պիտի մի կողմ շփրտենք։ Մի հատ էլ գեշ, կուսեք սովորություն ասեք, կուսեք խասյատ, բնավորության գիծ ասեք, մարդը խոսում է, մենք չենք կարող լսենք։ Ինձ պրսնում է, վրա ենք տալի, ինչ ես պլան ես կատարում, ինչ է։ Այս ձևի զրույց չի լինի։ Այսպես չի կարելի խոսել մանավանդ երեխաների հետ, նրանց մեջ ոչ թե քո բարերն են սերմանվում, այլ քո ոճը, մոտեցման ոճը, եւ դու հանդարտ, խաղաղ, մի հատ աղոտ քարա, մի հատ մտածի, թե ես մարդու ինչ էր լավ, ես մարդու ուզածը ինչ է, ինչ է ուզում ասի, Տերը թողես բանի մեջ մեզ ժիրանի։ Դյառն տարաչի այսպես դրոշակ համարը, կարևոր համարը, եկեղեցին քթել է, որ Եսայի 25-րդ գլուխն է 8-9 տունը։ Ուզում եմ կարդամ, հետո շարունակենք։ Մահը հավիտյան բնաճիշտ պիտի անի։ Տերը ամեն աչքից արցունքը պիտի սրբի։ Բոլոր երկրի երեսեի ժողովրդին նախատինքը պիտի վերցնի։ Որովհետև Տերը խոսեց, ու այն օրը պիտի ասեն, ահա մեր Աստվածը սա է, նրան հուսացինք, նա մեզ ազատեց, Տերը այս է, նրա հուսացինք, նրա փրկությունով պիտի ցնցանք և ուրախանանք։ Ինչպես լսեցիք ավետարանը, այսպես կենսագրություն չի, որ մենք մի տեղ ընդունվելուց գրում ենք, ծնվել ենք այսինչ թվին դպրոց ենք գնացել, մարդն ասում է, որ դպրոցն ես գնացել, այսինչ դպրոցը ավարտել եմ այսինչ թվին, հետո գնացել եմ այսինչ տեղը եւ այլն։ Ասես բաներ չեք տեսնա ավետարանի մեջ։ Ավետարանը Աստծո շունչն է։ Եվ այս Աստծո շունչը Սուրբ Հոգիի պատգամը մեր ընթերցելու ժամանակ դրոշվում է մեր սրտի մեջ։ Օրինակ Մաթեոսը որոշ բաներ գրում է Հիսուսի ծննդի մասին։ Գիտենք Մարկոսը ընդհանրապես ոչ մի բան չի գրում։ Այս մարդկանց լրիվ ուրիշ բաներ են հետաքրքրում։ Ղուկասը մենակ ծննդի մասին չի գրում։ Ղուկասը մանրամասը գրում է ոնց ավետիսը եղավ Հովանես Մկրտչին։ Ինչպիսի ավետիս եղավ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսի ծննդի մասին, ինչպես ծնվեց Հովանես Մկրտիչը, ինչպես ծնվեց Հիսուսը, ինչ դեպքեր կատարվեցին այնտեղ։ Հովանո ավետարանը, որ կարդաս, ընդհանրապես այս բաները չկա։ Բոլորս անգիր գիտենք, թե ինչպես է սկսում Հովանեսի ավետարանը։ Ասում է, սկզբից էր Քրիստոսը։ Քրիստոսը Աստծո մոտ էր եւ Քրիստոսը Աստված էր։ Սրանից պարզ շարադրանք։ Մենք գործ ունենք հավիտենականության հետ, երբ որ բացում ենք ավետարանը կարդալու։ Հիմա էլ շատ զգուշ մնանք։ Ես այսօր
Ղուկասի ավետարանը պիտի կարդամ, որ տեառընդառաջի հիմնական բանն է. Չլինի մենք մարդկային պատմություն ընդունենք, ապա աշխատենք Աստծո զորությունով, Աստծո հոգու իմաստությունով քննենք, մոտենանք եւ կարողանանք մեր համար էական բաներ անել. Ղուկաս երկրորդ գլուխ. Հանուն հոր եւ որդու եւ հոգուն սրբու ամեն։ Մովսեսի օրենքի համեմատ, երբ նրանց մաքրության օրերը լրացան, Երուսաղեմ տարան նրան Տիրոջը առջև հանելու։ Ինչպես գրված է Տիրոջ օրենքի մեջ, ամեն արու, որ արգանդ կբանա, Տիրոջը սուրբը ասվի։ Տիրոջ օրենքի մեջ ասացի պես ընծաթալու զույգը տարակ կամ աղավնու երկու ծակ։ Այն ժամանակ Երուսաղեմի մեջ մի մարդ կար եւ այլն։ Ուրեմն շատ կարևոր մի բան կա այստեղ, որ Հիսուսի ծնողները Մարիամը եւ Հովսեփը կետ առ կետ կատարում էին Տիրոջ պահանջը։ Գրվածա, որ 8-օրական թրպատ են, թրպատում են եւ անունը Հիսուս դրեցին, որովհետեւ հրեշտակը այդպես էր պատվիրել։ Հիմա գրվածա, որ 40 օրեկան պետք է հանեն բարձրանան Երուսաղեմի տաճարը եւ Տիրոջը պիտի ընծայեն։ Ինչը պիտի ընծայեն Տիրոջը, ինչը որ ամենաթանկն էր իրանց, իրանց ընտանիքի առաջնեկը տղա էր Հիսուս անունով, որին մենք անվանում ենք Անդրանիկ, եւ օրենքով այդ Անդրանիկը Տիրոջ պատկանողներ, սուրբեր, Տիրոջ համար սուրբեր, եւ օրենքով պիտի գառնուկ զոհաբերեին, բայց աղքատների համար Աստված ասել էր՝ պարտադիր չի դες թանկ բան առնեք։ Ես չգիտեմ, այսօր գառնուկները ինչ արժեն Հայաստանում, չեմ առը։ Դες այժմ չէ, էլի աղքատ մարդը չի կարա առնի։ Եվ ուրեմն աղքատների համար Աստված բաներ էր նախատեսել, որ չլինի անարգվեն ու ասեն, «Էս ինչ դժվար բան է»։ Այստեղից մենք հետաքրքիր բաներ ենք սովորում, որ Հիսուսը Աստված լինելով եկավ ու բնակվեց շատ աղքատ մի ընտանիքում, որը զոհի գառնուկ էլ չուներ, դրա համար աղավն ու երկու ծակ էր տալ տաճար։ Մենք երբեմն դժգոհում ենք մեզ պատող խավարից, մեզ պատող թշվառությունից, դժվարություններից, անիրավություններից, որ մեզ շատ հեշտ շրջապատում են, բայց միշտ հիշեք, այ հենց հիմա երկնքում միլիարդավոր աստղեր կան, մենք չենք կարող տեսնենք։ Ինչի համար? Որովհետև ցերեկ է, լույսը շատ է։ Հենց գիշեր է գալի, այդ նույն աստղերը երևում են։ Դու Քրիստոսին ավելի լավ կարող ես տեսնել նեղությունների, թշվառությունների, տառապանքի, հիվանդությունների մեջ, եւ այս բաներով դու կարող ես Աստծուն ճանաչել, եւ Աստծո ճանաչողության հոտը, բույրը քո շրջապատի մեջ տարածել։ Տերը միշտ այս բանի մեջ մեզ ավատարին պահի, որպեսզի ամեն բան Տիրոջից ընդունենք։ Երկրորդը, որ ուզում եմ սրտներիդ մեջ այսօր մտածեք, սա է. Ինչքան լավ օրեր ենք մենք ունեցել, բայց նեղության ժամանակ մենակ հիշում ենք նեղության օրերը։ Ունակ հերս ատեն շատ, ես իրան շատ եմ սիրել, կխոսարկը պատմեր, մեզի ուրախացներ, շատ տես հետաքրքիր պատմություններ ուներ, գրած մի քիչ որ խոսում էր, մեկ էլ այդ նեղությունների օրերից էր խոսում, որտեղ իր երեք եղբայրները աքսորվեցին, երկուսին սպանեցին, ասաց, հենց այդ նեղությունը միշտ գալիս էր առաջի պլան, երբ որ խոսում էր, հիշատակում էր իր անցյալը։ Բայց մենք մի բան պիտի միշտ անենք, մեր ապրած լավագույն օրերի, լավագույն պահերի Աստծո ներկայությունը վայելելու համար Աստծոն պիտի չմոռանանք, ասենք,
Park ես Տեր Աստված։ Ասենք, Park ես Տեր Աստված։ Հետո մենք ասենք դժվարը աղքատենք, ասենք ենենք, ինչ ասես ասենք ու մեծ մասը ճիշտ է, բայց սովից չմեռանք։ Գիտեք, Աստված ասում է, այդ տնաշեն ասում է, բայց ես ասում է, ծտերին հաց եմ տալի։ Ինոնը մտածեցի, որ այդ ձունը որ գալիս է, այս ծտերը որտեղից հաց կարան առնեն։ Դուրս եկա այդ շատ որ ձուներ եկե Զեյթուն, մինչև հիմա ձունեի միջալուց շատ շատ է Զեյթուն։ Տեսա, այս եղևնու նման ծառեր ենք տնկել, այս ծտերը հարուրներով, լիքը սենց խրցերով հավաքվել են այդ ծառի վրա, գիտեք խի, այդ ծառի վրա սերմ կա, այդ սերմը ուտում Աստծուն փառք էին տալի, ասի մեղա քեզ Տեր Աստված, այս ծտի չափ էլ չկանք, ծունը դրած, ուտելիք չկա, այդ են սեր մեր բաներ են կթե, ուրախանում են, ծվծվում են, Աստծուն փառք են տալի, Երանի մենք էլ կարողանանք ամեն բարի տուրքի կատարյալ պարգևի համար տիրոջը խառաբանել։ Ուրեմն սրանք, քանի որ Հիսուսը տիրոջը սուրբն էր, որտեվ այդ տան ընտանիքի անդրանիք զավակն էր, այս զավակը որպես սուրբ 40 օրական մանկանը տանում են Երուսաղեմ, տիրոջը ասելու, ճիշտ է, մենք ենք այս երեխուն պահում, բայց այս երեխեն քոնն է։ Ունակ մենք սաղս երեխեք ունենք, մի մասը չունեն, մի մասն ունեն, մի մասը շատ ունեն, գլխացավ այնքան ունեն, բայց հարցի էությունը սա է, որ Աստված այս երեխեքին մեզ տվել է, որ մենք պահենք։ Ես չեմ ուզում այսօր խրատական բաներ ձեզ ասեմ, ու դու պատկերացրա Աստծո քեզ տված երեխուն, դու դմփսնում ես թշին, ով քեզ թողեց, Աստված թողեց, Աստված ասել է խրատի, բախո չի ասել խփիկ, ես ինչ ենք անում, ես կողմ եմ երեխեքին պատժելու, ծեծելու, բայց շատ զգուշ մնանք, Աստծո սեփականությունը սխալ ձևով չօգտագործենք, սրանք Աստծո բալիկներն են, Այո, Աստվածաշնչում շատ քիչ մարդու կենսագրություն կա, որտեղ Աստված մարդկանց սրտերն է քննում, օրինակ Աստծուն մեզ չի ակրում, Զաքարյան Համլետ ծնվել է 1947 թվականին, նոյեմբերի 21-ին, երրորդ մասում, երրորդ հարգում և այլն, այս բաները ինքը ասում է, օ, այս Համլետը սրտի մեջ խորագիտություն ունի, որը ինձ համար լավ չի, ավելի լավ էր մի ամի դրներ։ Աստված մարդկանց կենսագրությունը ուրիշ ձևի է գրում։ Եվ ըստեղ մենք տեսնում ենք, որ ինքը նկարագրում է մի Սիմոն անուն մարդի կենսագրություն։ Այսօր ես ուզում եմ մենք այս Սիմոնի մասին շատ լուրջ լսենք, ով էր այս Սիմոնը։ Երուսաղեմի մեջ մի մարդ կար, նրա անունը Սիմոն էր, ինչ հետաքրքիր կենսագրությունը, Երևանում մի հատ մարդ կար, նրա անունը Վարդան էր, ինչ անի, բայց հլը տես ինչ ասում, շարնակցում, հիշում եք նույն ձևի Աստված պատմում էր Նոյի մասին, և չի ասում Նոյը ինչքան բոյով էր, ուժեղ էր թե թույլ էր, ինչքան ունեցված կուներ, ասում արդար էր, աստվածավախ էր, Աստծուն լրիվ ուրիշ տվյալներն են հետաքրքիր, այսօր որ մի տեղ ես ուսում գնաս, ասում է ձերը դիր այդ նշանագրերը տենանք, չէ, ասում բաց արձակ չէ հետաքրքրը, ինքը հետաքրքրվա ներքին մարդը, ներսի մարդը և ճիշտ, տեսեք ինչքան սխալ ենք մենք վարվում երբեմն, Աստված գիտի չէ ես ինչ եմ արել, վատ բան եմ արել, այմար բա որ գիտես գիտիմ, դու էլ խոստովանի դրանից ազատվես, մենք պահում ենք, պահում ենք, պահում ենք, երեք Աֆրիկայից մի հատ հաղորդում էր սոպերի մասին,
Ես մարդն ասում է շատ զգուշ պետք է մնանք սոխերի տոպրակից, որովհետև եթե մի հատ սոխը փչացած առնում, ամբողջ այդ պարկը փչացնում է։ Փոքր խմորը, ասում առաքյալը, ամբողջ խմորն է խմորում, այսինքն մենք չնայենք այս մեղքը մեծա ու փոքր, անկեղ ստանենք տիրոջը ողորմություն ու շնորհ գտնենք։ Նա արդար էր ու աստվածավախ էր։ Ուրիշ տեղ գրած է, որ արդար մարդ չկա, ստել ասում է, որ Սիմյոնը արդար մեկն էր, ոնց հասկանանք, շատ հասարակ։ Մարդկային էության մեջ Սիմոնի հարևաններից ում գնա իր հարցնե իր ծանոթներից կասեին ինքը արդար է։ Ներքին էության մեջ Աստծո հետ ինքը իրան չէր համատում։ Ինչ գիտեմ, ասում Աստվածավախ էր։ Օրինակ պատկերացրան Նոյը Աստվածավախ չներ, տապանքը սարքեր, չէ։ Մենք վերանում ենք ասում 110 մետր երկարությամբ նավա սարքե, վերանում այսի, բայց այդ ամբողջ իրա ունեցվածը հարստությունը դրեց և մոտ 120 տարի այդ նավը սարքեց։ Իրա գործերը ցույց տվեցին Նոյի, որ ինքը արժանի էր ունենալու այն արդարությանը, որ Աստծովը։ Այս Սիմոնը իր կյանքի մեջ ցույց էր տալի, որ ինքը Աստծոց վախենում է։ Եվ Սուրբ Հոգու 7 շնորներից մեկը Աստծո վախը ունենալն է։ Եթե դու տարբեր քարոզներով, տարբեր գաղափարներով քո սրտի մեջից Աստծո վախը հանել ես, շատ ծանր վիճակում ես քեզ դրել։ Հիշում եք հայտնության գրքի մեջ ինչ ասեմ, ուստի հետևաբար ապաշխարի դարձյալի քո մեջ թող վերականգնվի Աստծո երկյուղը, Տերը մեզ Աստծո երկյուղով քայլելու շնորհ պարգևի։ Իսրայելի մխիթարությանն էր սպասում։ Այսօր եկեղեցին մենք, որ իսկական Իսրայելն ենք, մենք մխիթարիչի օգնականի կարիքը ունենք, որ Սուրբ Հոգին է։ Մենք ուրիշ տեղ ենք մխիթարիչ մանգալի, բայց Աստված ասում է, ես ձեր մեջ եմ, ես քո մեջ եմ, ես քո մեջ դրել եմ Սուրբ Հոգին, որ քեզ սովորեցնի, խրատի, արդարության համար դաստիարակի և որպեսի քեզ մխիթարի։ Տերը մեզ ճիշտ գիտակցությամբ, ճիշտ հավասարակշիռ ընթացք ունենալու ողորմությունն անի։ Ես Սիմոն ծերունին մի բան ուներ, որ ուրիշները չունեին, սա սովորել էր սպասել։ Ես չգիտեմ դուք ոնց, ես երբեմն չեմ սպասում, օրինակ Աստված ասում է, աղոտք եմ անում, ասում եմ Տեր Աստված, այս եղբայրակցության մեջ լուրջ փոփոխություններ է պետք, ինչ անենք, չեմ կարող սպասեմ, միշտ մի բան ուզում եմ անեմ, մեղա ասում, այս Սիմոն ծերունին տասնյակ, ըստ գրածով մի 100 տարի, քանի տարի սպասելն է, չէ, այսի շատ լուրջ բան է, դու սպասես, տենաս Աստված քեզ ինչ ասում, որ անես, առանց Աստծուց պատգամ առնելու, առանց Աստծուց խորհուրդ անելու, բնավ մի քայլ չանենք, որով մենք ցույց կտանք, որ ոչ թե սատից ենք Աստծուն վախենում, հապա մեր աստվածավախությունը, հա, ճշմարիտ է, Տերը այս բաներին վստահելու շնորհ պարգևի։ Ուրեմն Սիմյոն ծերունին սպասում էր, հետո մի առավելություն ուներ ուրիշ մարդկանցից, օրինակ մարդիկ Հիսուսին տենում էին, հիշում եք այդ քահանայապետի ու քահանաների խորհուրդը, երբ որ Ղազարոսը հարություն առավ, սրանք ասին, այ մարդ, ես ինչ անենք, սա ժողովուրդը սկսել է իրան հավատալ, եկեք սպանենք։ Հետո Ղազարոսի հարությունից հետո, այ մարդ ասում է, իրան էլ չէ, մենակ իրան չէ, Ղազարոսին էլ սպանենք։ Այ մարդ, մարդը հարություն առե, ասում է, ժողովուրդ, իմանաք, այդ հավիտենական կյանքը ես տեսել եմ, էդի ճիշտ է,
İsrail'i zavakları սպասում են, սպանը ուզում են սպանեն, որոշում են կայացնում սպանեն մի մարդու, որ այս Մարթայի ու Մարիամի եղբորը հարություն է տվել մեռներից։ Օ՜, ծանր գործը, հա։ Չկարծեք թե հեշտ են տակից դուրս գալու։ Այսօր մենք են, մենք հազարավոր մարդկանց բերանները ուզում ենք փակենք, մարդիկ չեն կարողանում ճիշտ բաներն անել եւ չեն կարողանում ճիշտ կողնորոշվել։ Սուրբ հոգին նրա վրա էր։ Հիշում եք էս ոնց Հիսուսը ծնվեց։ Սուրբ հոգին Աստվածամոր վրա էր, Սուրբ հոգին նաև իջավ նրա արգանդի մեջ եւ Աստվածամոր մեջ ձևավորեց Քրիստոսը։ Աստված նույնը մեզ է անում։ Սուրբ հոգին մեր վրա է, Սուրբ հոգին մեր ներսում է, Սուրբ հոգին մեր մեջ ձևավորում է Քրիստոսի կյանքը, եթե խոնարհվենք, եթե հնազանդվենք, եթե իր վախով և աստվածային էությամբ ապրենք։ Նա հայտնություն ունեցող մարդ էր։ Օրինակ, Աստված եկել էր Սիմոնի մեջ ու նրան հայտնություն էր տվել։ Շատ կարևոր է, սիրելիներ, որ այդ հայտնությունը մենք գուրգուրենք։ Օրինակ Նարեկացին երկու անգամ Հիսուսը խոսում է, ասում է, այդ աղոթքները, որ քեզ տալիս եմ, գրիար։ Ցմեղը գրել մարդ ասում է, ես ոնց գրեմ։ Գիտեք, ախ եմ եկա գալի։ Որտեվ Հիսուսը բան չի գրե, ինքը պիտի գրի։ Ինքը տեսնում է հավատքով, որ 1000 տարի հետո Երևանում Զաքարյան Համլետը այդ աղոթքը կարդալու է բժշկվի։ Հիսուսը տենց բան չի արել։ Աման ասում է, ես չեմ գրի։ Ինքան է տես փախնում Աստծուց, մի օր Աստվածամայրն է երևում, ասում է, լսի, Բալիկ ջան, իմ տղան այդ աղոթքները քեզ տալիս է, որ դու գրես դարերի համար, մարդիկ պիտի կարդան։ Ես հեռուստացույցով նայում էի, թե ինչպես Հռոմի եկեղեցին տիեզերական վարդապետների մեջ դասեց Նարեկացուն 36-րդ վարդապետ 2000 տարվա ընթացքում 36, որոցից մի քանիսը կին են, մենք էստե գրադանում մի կնոջ գիրքն էլ ունենք, որ մենք լայախ չենք անում, կարդանք, բայց շատ մեծ պաշտոն է, սա կյանքը փախել է, որ հանկարծ այդ աղոթքը չգրի։ Որտեվ Հիսուսն ասեց, ով որ ինձ հավատա, ինչ բաները, որ ես ասում եմ, անում եմ, ինքն էլ կանի, և դրանից ավելի մեծ բան։ Օրինակ, Հիսուսի գոգնոցը ոչ մեկին չեն տարեկապ ցրե բուժվելա։ Պետրոսի գոգնոցը տանում էին, տասնյակ մարդիկ լավ անում էին։ Էլի բաներ են արել առաքյալները, որ երբեք Հիսուսը չի արել։ Օրինակ, Պետրոսը գնում էր շուքը, ստվերը, ընգնում էր մարդկանց վրա, բուժվում էին։ Ու ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, բայց դուք ուրիշների միասեք։ Երբ որ ուզել են ավետարանը գրեն, Հիսուսի Պետրոսի ուրացումները չեն գրել։ Պետրոսն ինքն է ասել գրեք, դու գրեք, այդ ախմախ Պետրոսի մասին գրեք, ոնց է այդ տիրոջը ուրացել, ինչի համար։ Սրանք իրանց անձը ուրացած էին ապրում, ոչ թե գուրգուրում էին, ոչ թե բարձրացնում էին, որտեվ գիտեին իրենց անձը բարձրացողները պիտի կործանվեն, իրենց անձը իջեցնողները պիտի բարձրանան։ Նա հայտնություն ուներ, և այդ հայտնությունը նրան Սուրբ Հոգին էր տվել։ Ինչ էր այդ հայտնությունը։ Ինքը մահ պիտի չտեսնի, մինչև տիրոջ օծյալը տեսնի։ Տիրոջ օծյալը հունարեն, որ կարդաց, գրած է Քրիստոսը, տիրոջ Քրիստոսը տեսնի, այսինքն Հիսուս Քրիստոսի։ Եվ այս բանը, այս մարդը ավանդությունն ասում է, բավականին երկար տարիներ, մոտ 200 տարի այս մարդը այս փափակը պահել էր, ես տիրոջն եմ տեսնել։ Օրինակ, այնօրը մեկի հետ խոսում ենք, ասում եմ, լավ, այս մոգերն եկան, Հիսուսի ծնունդը տեսան, ընկան երկար պագին, չէ՞, փրկվի թե չէ։ Իհարկե փրկվին, բայց ով փրկվեց,
կենթանի Քրիստոսը տեսա, փառք տվեցին, մի կին էլ հիշում եք ամբոխի մեջից, ասեց Երանի այն արգանդին, որ քեզ կրել է, այն կրծքերին, որ քեզ կաթ են տվել, սրանք հավատում էին, որ սա Քրիստոսն է։ Այս հավատը կենթանի մի ժայռ էր, որի վրա նրանք բոլորը կառուցում էին իրենց հավատքի կյանքը, փրկություն ու ողորմություն ստանալու։ Սիմոն ծերունին մի հետաքրքիր բան էլ ուներ։ Ասում են նա հոգիով տաճար է եկա, նա սովոր էր առաջնորդվելու, ոչ թե մարդկային իմաստությունով, հապա Սուրբ Հոգի Աստծով առաջնորդվելու։ Ինչով ենք մենք առաջնորդվում մեր կյանքում։ Աստված ուզում է, որ մեր առաջնորդությունը, մեր ղեկավարը, մեր առաջնորդը լինի Սուրբ Հոգին։ Օրինակ, մի օր եղբայրներով ինչ որ նստած են եղել, ասել են, եկեք աղոթք անենք, տեսնենք որն է առաջին պատվիրանը։ Մեր եղբայրներից մեկը ասել է, եղբայրներ, դուք սխալ ճանապարհի մեջ եք, Ավետարանում գրած է որն է։ Չէ, էդի հեջ, մի հատ աղոթք անենք, տեսնենք։ Օրինակ, ես պետք է գնամ հաց առնեմ, սա կոչվում է պարտականություն։ Պարտականություն, ես պիտի կիրակի օրը գնամ եկեղեցի, պիտի գամ ստեղ աղոթաշուղով, ես ես պարտականությունը, ես չպիտի աղոթ քանեմ գնամ, թե չէ, ես ամեն ջանք պիտի գործադրեմ գնամ, ես փառք Աստծո մինչև հիմա չեմ բացակայ, մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, կարողա ձեզ հետաքրքրի, այդ սրտի նեղություն բան, կարծեմ թե լավ չեմ հիշում, 69 թվից եմ ունեցել, գլանդներիս հետ կապված, հանեցին անցավ։ Մի օր դուս եմ եկել, որ միջանցք, որ գամ աղոթքի, այստեղ երրորդ մաս էինք ապրում, մոտ է չէ, հիմա խոր չեմ մեռնում, ոնց որ կիսամեռնում եմ, գլուխս վռում, սիրտս ծակում, հետ դարա, մարդ ասի, ես ինչ ա, այդ ժամանակ էլ այդպես տղամարդ տղա էր, չէ, այդպես Վալերյան կամ Մալերյան գախը մել չկար, ուրեմն ավել լավա մեռնես, կաստեմ իմա խմես, այդպես գաղափարներ ունեինք դմբլում, ասի լավ, այ մարդ մեռնում եմ, գնում եմ, ուրեմն ասես դուս եկա դռից, ոտներս դրի աստիճանին, մի քանի աստիճանին, տեսա ոչ սիրտս է ցավում, ոչ գլուխս է ցավում, ոչ գլուխս վառում է, ես ինչ բան էր, ասի եսի, Են մյուս շեֆն է, չարն է, ուրեմն մենք շատ զգուշ պիտի մնանք, և ես ասում եմ սատանային տեղմի տվեք, ես ինչ իմանամ, գնայի պարկեի, ինչ գներ, Աստված մեր վերջը բարին անի, մեռելներից հարություն առնենք։ Երբ ծնողները Հիսուս մանկանը բերեցին, որպեսի օրենքի սովորության պես նրա հետ վարվեն, ինքը նրան իր գիրկը առավ։ Այստեղ մի հատ շատ հետաքրքիր բան կա, օրինակ դու գնաս եկեղեցի, մի հատ անծանոթ մարդ գա, երեխուդ գրկի, երեխուդ չես դա, բա որ քցեց, ասեց ձեռիցս ընկավ, ի՞նչ դու անես։ Ուրեմն էս Սիմոն ծերունին հայտնի մարդ էր իր շրջապատում, բոլորը երկյուղած էին, այն պաշտոն չունի, կներեք էլի, ոչ մի պաշտոն չունի, բայց գրածը Սուրբ Հոգին նրա վրա էր, Սուրբ Հոգին նրան առաջնորդում էր, Սուրբ Հոգին նրան հայտնություն էր տալի, Տերը մեզ Աստծո Հոգիով առաջնորդվող, Աստծո հայտնություններով հարստացող և Աստծո առաջնորդությամբ ընթացող զավակներ դարձնի։ Հետաքրքիր է, այս Հիսուսին գրկեց և Աստծոն օրհնեց։ Դու ինչ ես անում, երբ որ քո երեխուն կամ ուրիշի երեխուն գրկում ես, դու առաջինը Աստծոն օրհնի, այն մեծ օրհնության համար, որ ինքը չի խնայում առատությամբ տվելը այս երեխեքին։ Ինչ եմ երեխեքին ասում, ոստև երեխեքին, որ գրկում ես, 100% ոտեղ գոնե մի հատ հրեշտակ կա։
չգիտեմ մեծերին գրկելուց հրեշտակ կա թե չկա, բայց երեխեքի ասում են նրանց հրեշտակները հատուկ արտոնություն ունեն, ասում է Հիսուս, ամեն օր Աստծո Հիսուսի Քրիստոսի հոր երեսը տեսնելու թույլտվություն ունեն։ Այս Սիմոն ծերունին, երբ որ Հիսուսին գրկում է, ժիրանության մեջ Հիմա տեսեք, նրա հետ համեմատենք այսօրվա մեր կյանքը, ինչ դժվար է մեր կյանքը։ Ինքը մենակ Հիսուսին գրկեց, հետո հետ տվեց մորը, չէ՞։ Ուրախ, ցնցամ։ Բայց այսօր Աստված մեր մեջ ապրում, մեր սրտերի մեջ։ Մենք այդ ցնցությունը չունենք։ Ինչ է դա։ Ինչ ենք սենց մռայլ, ինչ ենք սենց տխուր, ինչ ենք սենց խոժոր, մեր ունքերը գիտած, կարծես էս սաղ աշխարի դարդը մեզ են տվել։ Ես չի քրիստոնեությունը, ես ձեզ հավատացնում եմ, ես տյառնդառաջի ամենամեծ դասերից մեծն է, օրհնել Աստծուն, փառք տալ երկնավոր հորը, որ Քրիստոսին մեզ համար տվել է, փառք ես Տեր։ Ու ինչ ասում, հլը լսի։ Այլևս հիմա ով Տեր, արձակեք քո ծառատ խաղաղությունով քո խոսքի համեմատ, իմ աչքերս տեսան քո փրկությունդ, որ բոլոր ժողովուրդների առջև պատրաստեցիր։ Հիմա ես ձեզ հայերեն մի հատ հարց տամ, ես Սիմոն ծերունին փրկվեց։ Այո։ Իհարկե, իսկան չկասկացեք, ինչի համար, որտեղ փրկությունը գրկեց քիչը, ալը սխմեց իր կրծքին, ինչ հետաքրքիր է Աստծուն հավատալը, այսօր ոչ թե մեր կրծքին, ապա մեր սրտի մեջ է Քրիստոսը, և մենք երջանկության մասնիկներ չունենք, միշտ տագնապում ենք, ուտելու համար, խմելու համար, սրա համար, նրա համար, Տերը թող մեզ ողորմությունը։ Դու այդ փրկությունը պատրաստեցիր բոլոր ժողովրդների առջև։ Այդ ժամանակ հրեական ընկալում էն էր, որ Քրիստոսը պիտի գա, հրյաներին պիտի ղեկավար դարձնի բոլոր ազգերը ղեկավարելու, տիրելու համար։ Հիմա Աստվածածինը լսում է, որ արդեն բաներից գիտեր, հիշում եք այդ մոգերի գալուց, չէ՞, որ ազգ բան գոյություն չունի, բոլորի համար փրկ Քրիստոսը, հիմա էլ լսում է, որ բոլոր ժողովուրդները տարբեր տեսակի, ամեն գույնի, ամեն լեզվի, ամեն ցեղի, չէ՞, Քրիստոսով պիտի փառավորվեն, ես շատ մեծ բարիլուր է, որ մեզ համար է։ Լույս հեթանոսները լուսավորելու, թարգ քո Իսրայել ժողովրդին, Հովսեփը ու նրա մայրը զարմացած էին այն բաների վրայով, որոնք նրանց համար, նրա համար, Քրիստոսի համար խոսվում էին։ Սիմոնը օրհնեց նրանց, նրա մորը Մարիամին ասեց։ Հիմա տես, այս Սիմոնը քահանա չի, բայց Աստվածամորը ու Հովսեփին օրհնում է։ Ոայ քեզ բան, ի՞նչ հետաքրքիր բան է։ Այդ ժամանակները Հրեաստանում, հրեական ընտանիքներում, իրանց հայրիկը, պապիկը, հա, ընտանիքի ղեկավարը շատ մեծ քահանայի նման մի արժեք ուներ, բայց առավել ևս Սիմոն ծերունին, որ Աստծուն տեսած, Աստծո հայտնությունը ստացած, Աստծո առաջնորդությունը ունեցող մարդ էր, և սրանք այդ օրհնությունը անկեղծորեն վերցրեցին։ Հիմա ես Սիմոն ծերունին Մարիամին ասեց, ահա այս մանուկը Իսրայելի մեջ շատ մարդկանց ընգնելու, ելնելու համար, հակառակության նշան լինելու համար կանգնած է։ Աստվածամորն էլ ասում է, քու սրտիցդ թուր պիտի անցնի, որպեսի այսպիսի շատ սրտերի խորհուրդներ հայտնվի։ Դու պատկերացրա ես, Աստվածամոր տեղը ես ու դու ենք, ուրախ եկել ենք,
երեխու 40 նա, հա? Եվ ասում է սիրտդ բդի քրքրվի թրով։ Դա միակ ձևն է, ասում է, միակ տարբերակն է, որ մարդկանց սրտերի մեջ Քրիստոսի փառքը հայտնվի։ Շատ դժվար է սրտի քրքրվելը։ Մեր վերքերը կլավանան, մեր հայհոյանքները, որ մեզ մարդիկ ուղվել են, կմոռացվեն, մեր աղքատությունը, մեր թշվառությունը, հիվանդությունները երբեմն մոռացվում են, բայց սրտի քրքրվելը, թուրը անցնելը, շատ դժվար է մոռանալը, և աստվածամորը ես դառը, բոլորը, ովքեր լսում են, հասկացան, որ Հիսուսը, որ նրա սրտի հատորն էր, պիտի կտրտվի, մորթվի աշխարհի հավիտենական ողորմությունն ու փրկությունը լինելու համար։ Այստեղ մի հատ հետաքրքիր է ստյարնդ առաջի մեջ կերպարկը, ում կենսագրականը գրում այլի, դա Աննա Մարգարեյուն էր։ Այնտեղ էր նաև Աննա Մարգարեն, Փանուելի աղջիկը, ասելի ցեղից, նա իր օրերը անց էր կացրել, ամուսնու հետ 7 տարի էր ապրել և կուսության ժամանակից, որբևարի էր, գրեթե 84 տարեկան, տաճարից չէր զատվում, ծոմով ու աղոտքով աստծուն ծառայություն էր անում, գիշեր ու ցերեկ։ Մեզ թվում է, որպեսի մենք տեսեք հեվտացի չի, ասելի ցեղից, հատուկ գրածա, որ մենք տեսնենք, բայց ես կինը, Աննան, աստծուն Մարգարեն էր, եթե դուք ուշադիր կարդակ, Հիսուսի ծնվելուց Երուսաղեմում Մարգարե չկար, բացի ով, Հովհաննես Մկրտիչը, չէ, Մարգարե չկար, և մի հատ կնիկը հայտնվում կին, և սա աստծուն Մարգարեն էր, և ես կինը բաներ անում, որ այսօր մենք չենք անում, Տերը Թոմես ողորմի, տաճարից չէր բաժանվում, ծոմով աղոտքով աստծուն ծառայություն էր անում։ Ուրեմն, հեչ կապ չունի, որ դու կոչում ունենաս կամ չունենաս, դու կարող ես քո աստծուն ծառայես աղոտքով և ծոմով։ Այսօր մեր եկեղեցին շատ ընդարձակվում է։ Մի քանի օր առաջ ես վեապարի մոտ էի, ասում էի, իրան ասեցի, ձեզ էլ եմ ուզում ասեմ, ասում եմ, սա, եթե 20-30 տարի առաջ մեկը ինձ պատմեր չէի հավատա։ Պատկերացրեք Երևանում 3 եկեղեցի կար։ Շենգավիթի գյուղում, հա, Նորագավիթում, էդի չհաշված է, Սուրբ Գևորգը, գյուղ էր էլի։ Եվ մենք հա ասում ենք քաղաք, հիմա էլ ենք ասում քաղաք, դե ինչն է քաղաք, մի հատ փողոցը չեն կարում ասվածել։ Ուրեմն Սուրբ Սարգիսը, Սուրբ Հովհաննեսը, և աստվածաբանը, զորավոր եկեղեցի, 3 եկեղեցի, տոնորերին ընտեղ մտնել չէր նամ, ամբողջ Հայաստանը մի քանի հատ եկեղեցի, մեր ժողովրդի հերոսական ջանքերի շնորհիվ 1200 հատ եկեղեցի ենք քանդել, մենք հերոս ժողովրդ ենք, ոչ մի ազգ սենց բան չի արել։ Մենք խորուրիչների նման չենք, որ կանգնեինք, եկեղեցիները թողնեինք, լրիվ քանդել ենք։ Ուրեմն, այսօր շրջկենտրոններում եկեղեցի կա, Երևանում արդեն ինչքան եկեղեցի կա, բայց փառք Աստծո, որ այդ եկեղեցիները լեփլեցուն են։ Տերը թող մեր ազգին այցելություն անի, և ես մեր պարտականությունն է, Տերը թող վեապարին էլ օրհնի, որպես ես իրա գործնեությունը առանց աջ ու ձախ թեքվելու ուղիղ ես ճանապարհով գնամ։ Ես Աննան, որ սենց մեծ մարդ էր, Աստծո Մարգարեն էր, գիշեր ցրեք Աստծուն ծառայություն էր անում, նույն ժամին եկավ, դուք հիշեք, հա, ես 90 թվերին, անհնար էր իրար զանգելը, 88-ը թվից Հայաստանում զանգելը հերոսության նման բան էր, ավելի հեշտ էր մեկենա բրնեիր, գնայիր, այդ մարդու հետ խոսայիր, գայիր, քան թե զանգեիր,
Կարայր հազանգեր, եկը միանալ հեռախոսը յաչ է։ Սի շատ հայտնի է, ես նույնիսկ 80-ական թվերին եմ հիշում, հեռախոսը տանում ենք, որ հերս զանգի։ Գիտես թե երբ կարող զանգի։ Կամաց հավաքում էր, այ հերացրեք մի քիչ։ Ասես դե շուտ դուք հավաքեք, մենք հավաքում ենք, չէր միանում։ Շատ հանգիստ մարդ էր, ինքը որ զանգում էր միանում։ Այսինքն, այտենց հեռախոս բան չի եղել, բայց Սուրբ Հոգին այս կնոջն էր բերեց Երուսաղեմի տաճար։ Ինչ արեց? Տիրոջը գոհություն էր տալի նրա վրայով խոսում այն ամենքին, որոնք Երուսաղեմի մեջ փրկության էին սպասում։ Մենք էլ շատ մարդկանց խոսում ենք, բայց չգիտեմ Աննան, որ Մարգարեուհի էր, գիտեր ով էր փրկության սպասում, նրանց էր խոսում։ Ստե տենց ա գրած։ Մենք երբ որ խոսում ենք, մենք չգիտենք ով ինչ ա խոսում։ Մեր եղբայրներից մեկը, մեկին ուզում ա համոզի, որ Աստված կա, տես վիճում են, կռվում են, բան, մեր Ռաֆիկ եղբայրը կար, կողքից ասում, ինչ եք խոսում, ասում, Աստծո մասն եք խոսում։ Ոե, ինքն ա այդ մարդը, որ փրկության ա սպասի, ինքը դարձի եկավ, մինչև հիմա եղբայրակցությանը հավատարի մնան, բայց այդ ում, որ ապացուցում են, մինչև հիմա էլ ապացուցում են, կապ չունի։ Ուրեմ մարդիկ կան սիրելներ, որ Աստծո փրկությանը սպասում են։ Մեր բոլորի գործն ու պարտականությունն է, որպես Քրիստոսի զավակներ, որպես Քրիստոսի փառքը ունեցող զավակներ, գտնենք այս մարդկանց և նրանց բարի լուրը քարզենք, որպեսի փրկվեն, որպեսի ճշմարտությունը ճանաչեն և այդ ճշմարտությունը նրանց ազատի։ Տերը այս բանի մեջ մեզ ժիր լինելու շնորհքը։ Հիմա ուզում եմ ավարտեմ և կարդանք էլի այդ եկեղեցու հիմնադրույթը, որի հիման վրա այսօրվա տոնը ինքը կառուցել է, դա Եսայի 25-րդ գլուխն է։ Ուզում եմ ուշադիր լսենք և վերջացնենք։ Համարդ, ես ահագին ուշացան կա, ոչինչ, կներեք։ Մահը հավիտյան բնաճինչ պիտի անի, Տերը ամեն աչքից արցունքները պիտի սրբի, բոլոր երկրի երեսը իր ժողովրդի նախատինքը պիտի վերցնի, որովհետև Տերը ինքը խոսեց, ու այն օրը պիտի ասեն, ահա մեր Աստվածը սահ է, նրան հուսացինք ու նա մեզ ազատեց, Տերը սա է, նրան հուսացինք, նրա փրկությունով պիտի ցնցանք և ուրախանանք, սիրելի եղբայրներ և քույրեր, Տերը մեզ տիրոջով ցնցալու, ուրախանալու, ողորմություն ու շնորհք երկարի, հանուն Որ և Որդվո և Հոգու Սրբո, ամեն։